Բիլլի Գրեհեմի աղոթքը Նոր տարվա համար։ Հայր մեր և Աստված մեր, այս տարվա սկզբին մենք խնդրում ենք քո առաջնորդությունը և քո ներկայությունը։ Ամեն մեկս ունենք երազանքներ ու նպատակներ այս տարվա համար, բայց միայն դու գիտես ինչ է մեզ սպասվում։ Միայն դու ես մեզ տալիս ուժ և իմաստություն, որպեսզի կարողանանք հաղթահարել առաջիկա փորձությունները։ Օգնիր մեզ խոնարհաբար հետևել քո ճանապարհներին, վստահել քեզ ու փնտրել քո ներկայությունը գալիք տարվա ընթացքում։ Այն օրերին, երբ ապագան թվում է անորոշ, թույլ մի տուր, որ մոռանանք քո անփոփոխ սիրո մասին։ Հիասթափությունների և հոգեկան տառապանքների անխուսափելի պահերին օգնիր մեզ դիմել քեզ սփոփանքի համար։ Գայթակղության և մեր կամայականության հաղթանակների պահին օգնիր ճանապարհից չշեղվել և ուժ տուր վարվելու ինչպես որ պետք է, անկախ ամեն ինչից։ Երբ մենք շատ ենք մտահոգված գործերով, հիշեցրու մեզ վշտերի ու անարդարությունների մասին, օգնիր ցուցաբերել կարեկցանք և հոգատարություն կարիքավորների հանդեպ։ Թող որ մենք գործենք Սաղմոսի համաձայն. «Տեր, ցույց տուր ինձ քո հրամանները, որ մինչև վերջ պահեմ նրանք»։ Սաղմոս 119:33։ Մենք աղոթում ենք մեր երկրի և կառավարության համար այս դժվար ժամանակներում։ Աղոթում ենք նաև մեր զինվորների համար, ընտանիքների հետ, ովքեր որ ունեն սիրո և օժանդակության կարիք։ Օրհնիր մեր երկիրը և տուր տեսիլք մեր կոչման մասին։ 3:12-ում ասում ես. «Երանի այն ազգին, որին ընտրել է Տերը։ Երանի այն ազգին, որ նրա Աստվածը Տերն է, որին նա ժառանգություն ընտրեց»։ Գոհանում ենք քեզանից անցած տարվա համար և գոհանում ենք, որ այդքան բարի էիր մեր նկատմամբ։ Թող քո բարությունն ու ողորմությունը չմոռացվեն, այլ բերվեն դեպի ապաշխարության, դեպի խոր հարաբերության քեզ հետ։